Նորից խուր ժանություն ազգային ժողովում։ Գացել եք, սա որ մի տեղ լինում է, միշտ մի բան լինում է։ Նա ծնկեց արդեն բնավորության համաձայն։ Բնավորության համաձայն ծնկել է արդեն։ Ոչ մեկի չեք պատրաստում, քաշքշեք։ Շատ սովորական հարց եմ տալիս երեկվա կադրերը տեսնելով, այո։ Ես տեսնում եմ, ես երեկել տեսա, թե դուք ոնց եք այդ աղջկան քաշքը։ Չենք սրում իրավիճակը։ Ի քանգես, տիկ, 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 տիկ,
Երակներ, որ փրթել ես բանակ չգնաս։ Յա! Ձեր շեֆը բնավորության համաձայն ծնկեց։ Նեստա ջան, հիմա դուս եք։ Չէ, բնավորության համաձայն ծնկելա։ Մի արեք, կարող մի խմեք շիշերով։ Չեն սենց ախրանայց արել։ Ինքը պետական պահպանության տակ օգտվող օբյեկտ է։ Ու յաման։ Ամենաանձեռնամխելին է դա ուժը։ Բայց նկատեցի՞ր ինչ արագացեց։ Ոչ թե։ Բնավորության համաձայն էլի մարտի 1-ը։ Վարկեն ապելու։ Հա, շատ արագ ծոցում է։